Ողջույն ձեզ, սիրելի օնլայնթիրներ։ Գամոք աստուծո, մեր ուղիղ եթերները դեղի գունենան ամեն առավոտ Եվրոպայի ժամով 6:07, Հայաստանի ժամով 8:09 առավոտյան։ Ազհաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր։ Օրվան ընթերցվածքն է ավետարան ըստ Մարգոսի 3-րդ գլուխ 20-30 համարներ։ Ավետարանի չգպատմե։ Դու մկացին, նորեն ժողովուրդը ժողովեցավ, այնպես որ հաց ուտելու ժամանակալ չգրցան գտնել։ Երբ իրենները լսեցին, ելան որ զինք բռնեն։ Քանզի գսեին, խելարած է, այն տվիրները, որոնք Երուսաղեմի չեր էին, գսեին թե հասոր ներսեցին Բեղզեբուլ կա, և թևերու մեծ իշխանովը թևերը կհանե։ Հիսուս զանոնք կանչելով արակներով ըսավ անոնց. Ինչպես կրնա սատանան սատանա հանել։ Եթե թագավորությունը իրեն թեմ բաժնվի, այն թագավորությունը չի կրնար գնալ։ Եթե դումը իրեն թեմ բաժնվի, այն դունը չի կրնար գնալ։ Եթե սատանան իրեն թեմ ելած ու բաժնված է, անիկա չի կրնար գնալ։ Հապա անոր վերջը հասած կլինի։ Մեկը չի գրնար զորավոր մարդու մդունը մտնելով, անոր գարասիները հապշտագել, եթե առաջ զորավոր մարդը չգաբե, ու ետքը անոր դունը չգողոպտե։ Ճշմարիտ կսեմ ցեզի, թե ամեն մեղք պիտի ներվի մարդոց որդիներուն և հայհոյությունները, որ չապ որ հայհոյեն։ Բայց ով որ սուրբ հոգին թեմ հայհոյ է, հավիդյան թողություն պիտի չունենա։ Հապա հավիդենական տատաստանին բարդավոր պիտի ելա։ Բասնզի գսեին, բիղծ ոգի գա անոր ներսիթին։ Բարի լույս ձեզ, սիրելի բարեկամներ։ Աստուծո ողորմությունն ու օրհնությունը տողմեզ հետ ելան։ Իր խոսքը հավատացյալի մտքին և սրտին հասցնելու համար։ Ավետարաններ են մենք կհասկնանք, որ Քրիստոսի ժամանակ բազմաթիվ գրոնակաղաքական ուղություններ եղած են, և զարմանալիորեն անոնք միասին համակորձակցած են, ունենալով Սուրբ Գրային տարբեր մոտեցումներ ու սկզբունքներ։ Փարիսիցիները գրոնաբաշտ, ծևաբաշտ և դարի ու բարի փոխանցագությանը գարչած մարդիկ էին։ Օրենսգետները քրքիրը ուսումնասիրած, գարելի էսել անքիր գադարած և սորված խավներ։ Իսկ սատուգեցիները անոնք էին, որոնք մերելներու հարությանը չէին հավատար։ Իրականության մեջ այս երեք ուղություններն ալ իրենց ներսիտին բաժանված էին, իսկ արդակնավես գահանտուրժեին միմյանց հանուն իրենց հեղինակության։ Երևի այս էր պատճառը, որ չէին հանտուրժել Քրիստոսի բացարձակ հեղինակությունն ու իշխանությունը իրենց մեջ։ Անոնք երեքն ալ անքիր իմանալով Սուրբ Գիրքերը չէին ընկալել Քրիստոսի մասին բոլոր գրված մարգարեությունները։ Մեր Տերը Քրիստոս իրենց մեջ ծնած ու մեծած ըլալով մտա ձեր ժողովրդի մեջ և գշպվեր մեղավորներու և մաքսավորներու հետ, ամպարոներուն հետ գուդեր և գխմեր։ Հովանես Մգրդիչի պես չէր։ Շուրջի ով մարդիկ գտեսնեին անորդ մարդ տեսակը, ոչ թե աստվածայինը, որը հետո պետք է տեսնեին։ Իսկ Քրիստոս գիտեր, թե ով է ինքը, որտեղեն եկած է և ուր գերտա։ Ամեն ինչի մեջ մեղադրեցին Քրիստոսին, առանց լվացվելու հաց ուտելու մեջ, մեղավորներու և մաքսավորներու հետ սեղան նստելու մեջ, ծորենի հասկ ողելու մեջ, մարդոց մեղքերը ներելու մեջ։ Այս գլխում մեջ ալ գմեղատրեն զինք Տիվահարի թևը հալածելու և դուրս բերելու մեջ։ Նույնիսկ անոր մեղատրեցին թևերու իշխանի հետ համակորձակցելու մեջ, երբ իրենց աչքով տեսան, որ խուլ ու համր Տիվահարմը սկսավ խոսիլ ու լսել։ Բիղծ ոգիները երբ գտեսնեին Հիսուսին, գինային անոր առջև ու գսեին,
դուն աստուծով որդի ես։ Իսկ նա խստիվ գպատվիրեր անոնց, որ իր ինքնությունը չհայտնեն։ Զարմանալի է, որ թևերը կճանչնային Քրիստոսին, իսկ օրենսգետները եւ Սուրբ Գրքի գիտակները ոչ։ Այստեղ կարելի է եզրակացնել, որ Սուրբ Գրային իմացությունը ամենևին ալ չի նշանակել հավատալ։ Հավատալը մեծ շնոր է, որը գապ չունի գիտության եւ ընդերցանության հետ։ Աշակերտները անուս էին, բայց կհավատային, մինչև գրտվեցան ու դարձան ուսյալ հավատացյալներ։ Հրեաները, այս խավի մարդիկ, առավել կետրոնացած էին իրենց իշխանության և միմյանցից խարգ առնելու վրա։ Իսկ Քրիստոսի աշակերտները գտեսնեին իրենց վարդապետի հեղինակությունը, որը որևէ պաշտոնով չէր պայմանավորված, այլ օրեոր գավելնար իր խոնարհության ու ծառայության շնորհիվ։ Մենք այս երևույթը շատ հստակ կգրնանք տեսնել մեր օրյա պաշտոնյաներու մոտ, ելան անոնք հոգևորական, թե աշխարհական, անոնք, որոնք պարկի համար գրաված են աթոռներ, անոնց հոգը չէ ժողովրդի հոգևոր ու պարեական կյանքի մասին մտածել, իսկ անոնք, որոնք հասկացած են իրենց առաքելության նպատակը, գծարայեն օգտակար ելալու համար, ոչ թե պարկի։ Այստեղ է, որ շատ բարձ գտարնա Հիսուսի պերած համեմատությունը տակավորության բաժանման մասին։ Երբ պետության մեջ բաժանումներ կան, եթե եկեղեցվո մեջ բաժանումներ կան, եթե ընտանիքի մեջ բաժանումներ կան, և նույնիսկ անձը իր հետ ներդաշնակ չէ և իր ներսիցին բաժանված է, այնտեղ չի գրնար խաղաղություն, համերաշխություն է լինի։ Իսկ որտեղ համերաշխություն չկա, փոխմբռնում չկա, այնտեղ կմտնի հպարտության թևը և գավրե ամբողջ համակարգը։ Այս երևույթը մեր աչքերեն հեռու չէ։ Մենք այսօր ականատես ենք մեր հայրենիքի մեջ աշչապ բաժանումներու, տարածայնություններու, հագարակություններու, ադելության և գեղձիքի տարատեսակ դրսևորումներու, ինչը գրնա հանգեցնել վատ բանի, և ինչպես իր օրինակի մեջ ըսավ մեր դերը, հզոր դունը գգողոպտվի։ Ավետարանի ավարդին մեր դեր Հիսուս խիստ խոսք գսե անոնց, այն բանեն հետո, երբ իրեն գսեին, թե քո մեջդ բիղծ թև գա։ Գսե, ճշմարիտ գսեմ ցեզի, որ մարդկանց որդիներուն որքան ալ հայհոյեն, ամեն մեղքև հայհոյանք կներվի, բայց ով որ հայհոյ է Սուրբ Հոգին, հավիտյանս թողություն չի ունենա, այլ նա հանցաբարդ պիտի մնա հավիտենական մեղքով։ Այսինքն նա, ով գիտե Քրիստոսի աստվածությունը և դարձյալ կմեղադրե, կամ գանդեսե և անոր պատվիրանները, այդպիսին հավիտյան թողություն չի ունենար։ Քրիստոսի սերը և խաղաղությունը դո արադ լա ամենքնուս մեջ, որպեսի մենք անվերաբահ հավատանք անոր գադարյալ մարդ և գադարյալ աստված ըլալու հանգամանքին և խոնարհաբար հետևինք անոր լույս պատվիրաններում։ Մնացեք սիրով, միասնական, առանց բաժանումներու, ամբողջական ու ներդաշնակ ինքներդ ձեզ հետ, որպեսի չարը չմոտենա ձեզին։ Եկեք միասնաբար աղոթենք 26-րդ սալմոսը։ Ով դեր զիստադե, վասնզի իմ անարադությունով սկալեցի, դերոչ ու հուսացի բիդի չսասանիմ, ով դեր զիս պորձե ու կնե, պորձե իմ երիգամունքներս ու սիրդս, վասնզի կու ողորմությունըդ աչքերուս արչև է ու կու ճշմարդությանըդ մեջ կալեցի, խարտախ մարդոց հետ չնստեցա ու գեղձավորներուն բիդի չնգերանա, չարերուն ժողովը ադեցի և անպարիշներուն հետ բիդի չնստիմ, անմեղությամբ ձերքերս բիդի լվամ և կսուղանի չորս կողմը բիդի բդդիմ, ով դեր որբեսի շնորհակալության ցայնը լսել դամ ու կու բոլոր սկանչելիքներդ պատմեմ,
ովդեր սիրեցի քու դանդ բնագությունը եւ քու պարքիդ կեցած դեղը մի գործընծներ իմ անցս մեղավորներուն հետ ու իմ յանքս արյունահեղ մարդոց հետ որոնց ցերկերու մեջ անօրենություն կա ու անոնց աջ ցերկը գաշարքով լեցուն է բայց ես իմ անարադությունովս պիտի քալեմ զիս բրգե ու իմ ձիվողորմե Իմ ոտքս ուղության մեջ կգենա, ժողովներում մեջ դերը պիտի օրհնեմ, ամեն։